Երևանում հաջորդ չափաթը կսկսվի երաժշտական մեծ հրավառությամբ։ Հայաստանի ժամանում մեր օրերի վիրտուոզ դաշնակահարներից Իվո Պոգորելիչը։ Նա սիրով ընդունել է Երևանյան հեռանկարներ փառատոնի հրավերն ու իր հոբելյանական եվրոպական համերգաշարի ծրագրում ավելացրել Երևանյան համերգը։ Մենք երազել չենք կարողնա, որ մի օր Իվո Պոգորելիչը կգա կհասնի Հայաստան փառատոնին։ Սանամյա Պոգորելիչին համաշխարհային ճանաչում բերեց նրա աղմկահարույց մասնակցությունը Շոպենի մրցույթին, երբ ժյուրին նրան անգամ թույլ չտվեց հասնել եզրափակիչ փուլ, իսկ դաշնակահարուհի Մարթա Արգերիխը նրան պարզապես հանճար որակեց։ Ի սկզբանե երիտասարդ դաշնակահարը փշրում էր բոլոր կարծրատիպերն ու իրան զուսպ նորարարությամբ թելադրում կանոնները։ Ինքը ուղղափառությանը ոչ թե հավատքի առմ ուղղափառության, իսկ դաշտկատարական արվեստի այն ընդունված ձևերը բոլոր նորմերը ինքը խախտեց։ Եվ գիտեմ ես այդպիսի մեծություն, որը պիտի նվագեր Բեռլին ֆիլհարմոնիկի նվագախմբի հետ, Կարայանի նվագակցությամբ, ինքը ասեց, որ նվագախմբը պատրաստ չի մետ նվագելու։ Եվ Կարայանը, որ ոչ մեկին չի հավանել, ինքը ասեց, ինքը ճիշտ է ասում, նվագախմբը պատրաստ չի։ Պոգորելիչը նվագել է Վիեննայի, Բեռլինի, Լոնդոնի, Նյու Յորքի և Կոնցերտ Գեբաու նվագախմբերի հետ։ Նա ձայնագրում է բացառապես Deutsche Grammophon և Sony ընկերությունների համար և առաջին դասական երաժիշտն է, ով 1988-ին արժանացավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի Բարի Կամքի դեսպանի կոչմանը։ Տարիներ շարունակ Պոգորելիչը ճանապարհ է հարթել տաղանդավոր երիտասարդների համար իր բարեգործական և ստեղծագործական նախաձեռնություններով։ Նա փառատոներ է անցկացնում Եվրոպայում և Միացյալ Նահանգներում։ Նա նաև շատ հակված է աջակցելու երիտասարդներին և երկու մրցույթ կա իրեն անունով և Ամերիկայում Կարնեգի Հոլում կա իրեն անվան մրցույթ փառատոն Պոգորելիչի, իսկ Պասադենայում աննախադեպ մեծ մրցանակ է սահմանել 100,000 դոլարի չափ ֆոնդով, որպեսզի աջակցի տաղանդներին։ Երևանում Պոգորելիչը կնվագի իր հոբելյանական համերգաշարի ծրագիրը՝ Մոցարտ, Լիստ և Շուման։ Փոքրինչ ավելի ուշ նրան սպասում են Ճապոնիայում, որտեղ բացառիկ համերգից բացի ճապոնական ազգային հեռուստատեսությունը 1.5 ժամանոց ֆիլմ է նկարահանում լեգենդար դաշնակահարի մասին։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։